Լեռնային Ղարաբաղից բռնի տեղանված մեր քույրերի եւ եղբայրների իրավական կարգավիճակը շատ կարեւոր թեմա է եւ շատ կարեւոր օրակարգ է եւ կառավարության վաղվա նիստում կընդունվի համապատասխան որոշում, որով Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերին եւ եղբայրներին կտրվի ժամանակավոր պաշտպանության կարգավիճակ։ Այս որոշումը, այս որոշման նախագիծը մենք բազմիցս քննարկել ենք ամենալայն ֆորմատներով եւ մեզ համար կարեւոր է եղել հանգել մի որոշման, որը առավելագույնս հնարավորություն կտա Լեռնային Ղարաբաղի մեր քույրերի եւ եղբայրների բոլոր իրավունքները պաշտպանել։ Ինչն է այդ որոշման էությունը, որոշման էությունը հետևյալն է եւ ինչի համար ենք սա անում։ Մենք դա անում ենք արձանագրելու համար Լեռնային Ղարաբաղից բռնի տեղահանված մեր քույրերի եւ եղբայրների փախստական լինելու հանգամանքը, որպեսզի նաեւ եւ տեղական առումով եւ միջազգային առումով նրանց իրավունքները պաշտպանելու հնարավորությունները ավելի ընդլայնվեն։ Համենայն դեպս բոլոր քննարկումների արդյունքում մեր իրավաբան գործընկերները եկել են այդ եզրակացության, որ պետք է գնանք այդ ճանապարհով, որոշ ժամանակ անց, այսինքն որոշումից անմիջապես հետո, նաև Լեռնային Ղարաբաղի մեր քույրերը և եղբայրները կունենան հնարավորություն դիմելու Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն ստանալու համար, և բնականաբար մենք ամենա հնարավոր արագ ձևերով այդ հարցերը կլուծենք, այդ թվում նաև հասցեագրելու համար ձեր կողմից բարձրացրած հարցերը կապված հանրային ծառայության հետ։ Դուք գիտեք, որ հանրային ծառայության մասին օրենքով կան մի շարք սահմանափակումներ, օրենսդրական սահմանափակումներ, որոնք մենք պարտավոր ենք պահպանել, և մենք ամենայն պատասխանատվությամբ և հնարավորինս արագ այդ հարցերը կհասցեագրենք։